Գործարար ալիքի եթերում դուք դիտում կամ լսում եք ռադիո առողջարանը, բարև ձեզ, ես Տաթևն եմ Արաքելյան։ Այսօր տաղավարում հյուրընկալել եմ in vitro լաբորատորիայի բժշկական մենեջեր, բժիշկ վարակապան Սևակ Միրաբյանին։ Բարի գալուստ մեր տաղավար, շնորհակալություն, որ այստեղ եք։ Բարև ձեզ։ Երբ in vitro-ն եկավ բժշկական աշխարհ, առաջին ֆուրորը, որ արեց, այն էր բոլորիս համար, այսպես ասած, անակնկալ էր, որ կարելի է հետազոտություններն անցնել նաև Մոսկվայում, բայց միևնույն ժամանակ մնալ Երևանում կամ Հայաստանում, հա։ Սրանից զատ նաև լաբորատորիան առաջարկեց այնպիսի հետազոտություններ, որոնք կամ հազվադեպ էին հանդիպում, կամ գուցե նաև չէին էլ հանդիպում, հա։ Այս պահի դրությամբ կուզեմ խնդրել, թե ինչ առաջարկում լաբորատորիան, ինչպիսի հետազոտություններ կարող ենք անցնել եւ արդյոք էլի ունեք զարմացնելու, այսպես ասած, տարբերակներ։ Նախ նշեմ, որ in vitro-ում լաբորատոր հետազոտությունները ծավալը գնալով մեծանում է եւ այժմ եթե առաջ ունեինք մոտ 3000 հետազոտություն, այժմ ունենք 4000 եւ ավելի հետազոտություններ եւ այդ հետազոտությունների մոտավորապես 97%-ը արդեն հասանելի են նաեւ Հայաստանի համար։ Հետազոտությունները ամբողջությամբ իրականացվում են Մոսկվայի մեր կենտրոնական լաբորատորիայում։ Ամեն օր կենսանյութը տեղափոխվում է Մոսկվա, որտեղ էլ իրականացվում են մեր հետազոտությունները։ In vitro-ն գրեթե ամեն օր առաջարկում է նոր հետազոտություն եւ այդ հետազոտությունները ունիկալ են ոչ միայն հենց in vitro-ի համար, այլ նաեւ ունիկալ են հենց Հայաստանի համար։ Հետազոտություններից շատերը Հայաստանում եզակի են եւ հնարավորություն են տալիս, որպեսզի պացիենտները հավելյալ ծախս չունենալով Հայաստանում իրականացնել այդ հետազոտությունները եւ նույն արժեքով ինչ որ Մոսկվայում է։ Հետազոտությունները անընդհատ թարմացվում են, այո, ներկայումս ունենք արյան ընդհանուր անալիզից մինչև գենետիկ հետազոտություններ, ինֆեկցիոն, իմունոլոգիական, PCR լաբորատորիայում իրականացվող հետազոտություններ, հյուսվածաբանական, այսինքն մեր հետազոտությունները գրեթե իրականացվում են ամբողջ ոլորտում եւ շուտով Հայաստանում հասանելի կլինի նաեւ in vitro-ի մեկ այլ ճյուղ, որը իրականացնում է կենթայիների հետազոտություններ, ընդ որում այդ հետազոտությունները եւս կլինեն այնպիսին, որ Հայաստանում եզակի կլինեն, այսինքն մենք իրականացնենք ոչ միայն Հայաստանում հասանելի շների կատուների համար անհրաժեշտ հետազոտությունները, այլ նաեւ հետազոտություններ անգամ ծովային կենթայիների, խոշոր եւ մանր եղջերավոր անասունների, բոլոր այն հետազոտությունները, որոնք հասանելի են Մոսկվայում։ Ներկայումս in vitro-ում իրականացվում են նաեւ մի շարք գենետիկ հետազոտություններ եւ մեզ համար արդեն հասանելի են նաեւ պտղաբերության հետ կապված գենետիկ հետազոտություններ, երբ զույգերը չեն կարողանում հղիություն հաստատել կամ հղիություն ունենալ, մենք առաջարկում ենք գենետիկ հետազոտություններ աուտոսոմ ռեցեսիվ դոմինանտ հիվանդությունները հայտնաբերելու եւ օգնելու մեր զույգերին, փաթեթներ են, որոնք հնարավորություն են տալիս հետազոտել տարբեր ժառանգական հիվանդություններ, հիմնականում ռեցեսիվ հիվանդություններ, որոնք կարող են հանգեցնել տարբեր չբերությունների կամ անամալ երեխաներ ունենալուց խուսափելու համար։ Իրականացնում ենք այժմ հասանելի է Հայաստանի համար նաև օնկոգենետիկ մի շարք հետազոտություններ, մասնավորապես իրականացնում ենք հետազոտություններ, որոնք հնարավորություն են տալիս ժառանգական քաղցկեղների հայտնաբերման համար, մասնավորապես կրծքագեղձի, կանացի ժառանգական քաղցկեղների, ստամոքս աղիքային ուղու ժառանգական քաղցկեղների, այսինքն այն մարդիկ, ովքեր ում հարազատների շրջանում ունեցել են տարբեր օնկոլոգիական հիվանդություններ եւ շատ մեծ ռիսկ այդ օնկոլոգիական հիվանդությունների զարգացման համար, մենք հնարավորություն ենք տալիս հայտնաբերելու դրանք եւ իհարկե կանխարգելելու, քանի որ ցանկացած հիվանդություն ավելի հեշտ է կանխարգելել, քան բուժել։ In vitro-ն ոչ միայն լաբորատորիաների ցանց է, այսպես կարելի ասել, այլ նաև ամբուլատոր հետազոտություններ, բուժում եւ խորհրդատվություն է առաջարկում։ Ինչպիսի խնդիրների դեպքում կարելի այցելել in vitro եւ ինչ ծավալի, այսպես ասած, ծառայություններ այս ոլորտում առաջարկում։ Հայաստանյան in vitro-ն ոչ միայն առաջարկում է մի շարք լաբորատոր հետազոտություններ, այլ նաև ամբուլատոր ծառայություններ։ Եվ այդ ամբուլատոր ծառայությունների փաթեթը մեր գնալով ավելանում է։ Մենք այժմ ունենք թերապևտիկ նեղմասնագիտական խորհրդատվություններ, մասնավորապես էնդոկրինոլոգ, գաստրոենտերոլոգ,
վարակաբան, նյարդաբանի, ուրոլոգի ծառայություններ, ինչպես նաև գործիքային հետազոտություններ, սոնոգրաֆիա, մոռացա նշել գինեկոլոգների մասին մեր, այսինքն նեղ մասնագիտական օգնություն եւս ցուցաբերում ենք, իրականացնում ենք տունկանչ ծառայություն, տունկանչ ծառայության միջոցով մեր պացիենտները կարող են հետազոտվել իրենց հարմար վայրում, ինչպես նաև տունկանչը իրականացնում է գործիքային, այսինքն սոնոգրաֆիայի համար ու նեղ մասնագետների խորհրդատվության, մասնավորապես թերապևտի։ In vitro-ն շուկայում նաև առաջարկում է շատ լավ մեկ այլ տարբերակ, երբ որ պացիենտները մոտենում են in vitro եւ չգիտեն թե ինչ անալիզ է իրենց անհրաժեշտ, նշելով իրենց գանգատները, մեր բժիշկ ուղղորդողները, ովքեր հիմնականում թերապևտներ են, լսելով հիվանդին, բացառապես անվճար ուղղորդում են հանձնելու այն անալիզները, որոնք կարիքը ունի պացիենտը, որևիցե ավել անալիզ չի նշանակվում այդ ժամանակ, ընդհանրապես նշանակվում են բոլոր մտավախությունները, որոնք կարող են լինել։ Մենք նշանակում ենք հիմնականում այն անալիզները, որը համապատասխանում է պացիենտի գանգատներին, եւ հետագայում պատասխանները լինելուց հետո բժիշկ ուղղորդողը կարող է պացիենտին ուղղորդել այն մասնագետի մոտ, որի կարիքը տվյալ պարագայում պացիենտը ունի։ Այսինքն նաև մեկնաբանվում է պատասխանը։ Այո, բժիշկ ուղղորդողները մեկնաբանում են պատասխանը, իհարկե բուժումներ չենք նշանակում, այս պարագայում հիմնականում իրենք անվճար իրականացնելով խորհրդատվությունը փորձում են պացիենտին օգտակար լինել, որպեսզի ոչ հավելյալ անալիզներ իրականացնեն եւ ոչ անպիտան անալիզներ, այսպես ասած, տվյալ պարագայում։ Դե այս ամենակարևորն է, որտեղ երբեմն մենք զգում ենք, որ ինչ-որ մի բան կատարվում է օրգանիզմում, բայց չգիտենք որտեղից սկսել, ում հետ սկսել։ Շատ հաճախ նաև ոչ տեղին հետազոտություններ են անցնում, կամ ընդհակառակն ինչ որ պետք է անցնել, դա չեն անցնում։ Ուստի այս պարագայում մասնագետի ուղղորդումը տեղին կլինի, իսկ այն մտավախությունը, որ կարող էր առիթից օգտվելու, այսպես ասած, երևույթ է լինել, այստեղ արդեն հարցի պատասխանը ամեն դեպքում ստացանք մենք։ Այստեղ մեզ համար շատ կարևոր է, որպեսզի եւ խիստ դրված է այդ կանոնը, որ մեր բժիշկ ուղղորդողները յուրաքանչյուր ուղղորդած անալիզ, որը ուղղորդում են, հստակ մեկնաբանվի, թե ինչի համար է պացիենտը ուղղորդվում այս անալիզի, եւ սա շատ կարևոր պայման է in vitro-ում դրված, եւ յուրաքանչյուր պացիենտի ես նաեւ հորդորում եմ ու պահանջում եմ, որպեսզի իրենք յուրաքանչյուր անալիզի նշանակման համար բժշկից պահանջեն, թե ինչի է այս հետազոտությունը իրեն նշանակվում, եթե բժիշկը այդ բացատրությունը չի տալիս, ուրեմն փորձեն դիմել այլ բժշկի։ Այսօր լաբորատոր հետազոտությունների այս ոլորտը մեր երկրում ավելի քան զարգացած է, շուկան բավականին լայն է, առաջարկները եւս, եւ շատ հաճախ նաեւ պացիենտը բուժառուն սկսում է մտածել, թե լավ ինչպես կարող է ընտրել ճիշտ լաբորատորիա, հայտնվել ճիշտ տեղում եւ իհարկե ամենակարևորը նաեւ ունենա արդյունավետ ու ճիշտ պատասխաններ, հա։ Խնդրում եմ որպես այս ոլորտի մասնագետ, ասեք, թե ինչի վրա պետք է ուշադրություն դարձնի յուրաքանչյուր բուժառու այս կամ այն լաբորատորիան ընտրելուց առաջ։ Յուրաքանչյուր բուժառուի խորհուրդ կտամ, որպեսզի լաբորատորիա ընտրելուց առաջ ուսումնասիրի շուկան, հասկանա այդ լաբորատորիայի դիրքը շուկայում, փորձի ուսումնասիրել պատմությունը, ինչու՞ չէ նաև հետազոտությունների, մասնավորապես օրինակ գներին հետևի եւ որակին ու տեսնի նաև այդ լաբորատորիայի մասին կարծիքներ։ Մասնավորապես խորհուրդ կտամ, ինչու եմ շեշտում նաև գների մասին, որովհետեւ հաճախ մենք նկատում ենք, որ որոշ լաբորատորիաներում անընդհատ իրականացվում են որոշ հետազոտությունների նկատմամբ բավականին զեղչեր, որոնք նույնիսկ անվճար հետազոտություններ, իսկ դրանք իրականում այդքան էլ ճիշտ չեն, այստեղ ինչ-որ թաքնված բաներ կան, եւ խորհուրդ կտամ, որպեսզի ուսումնասիրեն շուկան, երբ որ շուկայում օրինակ ասեմ վիտամին D-ի արժեքը 10,000 դրամ է ու տարբեր լաբորատորիաներ առաջարկում են ինչ-որ շատ ցածր գներ,
գներ, այստեղ ուրեմն ինչ որ խնդիր կա եւ այս ցածր գները ի նկատի ունեն, որ տարին 12 ամիս նրանք առաջարկում են այդ գինը, ակցիայի շրջանակում դա կարելի լինի, օրինակ 1 ամիս, 1 շաբաթ, դա նորմա է, բոլոր լաբորատորիաները օգտվում են, բայց երբ որ տեսնում են լաբորատորիաներում կամ թեկուզ եւ հիվանդանոցներում անընդհատ նմանատիպ զեղչ ու դա նշանակում է, որ այստեղ խնդիր կա, խնդիրը կարող է լինել այն, որ ունեն ռեագենտների ավելցուկ, ունեն ժամկետնած ռեագենտներ կամ նմանատիպ այլ խնդիրներ։ Դրա համար շատ ուշադիր լինեն, ամեն պարագայում չվազեն դեպի կասկածելի մատչելի լաբորատորիաներ եւ հիմնականում օգտվեն այն լաբորատորիաներից, որոնք ունեն որոշակի պատմություն, ունեն դրական կարծիքներ եւ իհարկե սպասարկումը եւս խոսի լաբորատորիայի մասին, լաբորատորիայի որակի մասին։ Հաճախ մենք նաև տեսնում ենք, որ բժիշկն է ուղղորդում այս կամ այն լաբորատորիա, այստեղ իհարկե կարելի է նաև հասկանալ այդ, որովհետև որոշ բժիշկներ արդեն իսկ նաև գիտեն տվյալ լաբորատորիայի որակը եւ վստահությունը եւ դրա համար են խորհուրդ տալիս, դրա տակ պետք չի ամեն ինչ թաքնված ինչ-որ բաներ փնտրել, քանի որ անկախ ամեն ինչից հիմնականում շուկայում գրեթե հետազոտության գները իրար հավասար են, հա, բացի ինչ որ այդ կասկածելի նշածս երևույթներից։ Դե հա մենք միշտ փորձում ենք, երբ որ բժիշկը պարզապես վստահությունից ելնելով, փորձից ելնելով, աշխատանքային, այսպես ասած, հարաբերություններից ելնելով ուղղորդում է, մենք մտածում ենք, որ այստեղ հաստատ թաքնված մի բան կա եւ սկսում ենք մութ սենյակում սև կատու փնտրել։ Իհարկե սա եւս իր օբյեկտիվ պատճառները ունի, այս նման դեպքեր իհարկե ցավոք հանդիպում են, բայց միշտ չէ։ Դրա համար եմ ես նշում, որ բուժառուներին խորհուրդ եմ տալիս ամեն դեպքում խուսափելու, որպեսզի խուսափեն դրանից, դիմեն այն լաբորատորիա, որոնք իրենք են վստահում, դիմեն այն լաբորատորիա, որին վստահում է իրենց բժիշկը, եւ ցանկացած անալիզ նշանակելու ժամանակ պահանջեն ու մեկնաբանություն ստանան, թե ինչու է նշանակվում այս հետազոտությունը։ Այո, կան ոչ բարեխիղճ բժիշկներ, ովքեր բավականին ինչ որ ցանկ են նշում, որը որևիցե իմաստ չունի, հա, ուղղակի իրականացնում են այդ հետազոտությունները ինչ-ինչ պատճառներով։ Դրա համար պացիենտը կրկնում եմ պետք է հստակ ստանա մեկնաբանություն, բժիշկը եւս պետք է հստակ մեկնաբանի, թե ինչ է նշանակում այս կամ այն հետազոտությունը, որպեսզի պացիենտը մոտ հարցեր չառաջանա։ Երբ դուք ասում եք պացիենտի մոտ հարցեր առաջանալ, այստեղ վստահ եմ ավելի քան որ այս հարցով շատ հաճախ են նաև ձեզ դիմում, ինչու է օրինակ նույն հետազոտությունը թեկուզ նույն ժամանակահատվածում արվել տարբեր լաբորատորիաներում, թեկուզ մեկ օրվա ընթացքում, բայց գալիս են տարբեր արդյունքներ։ Հնարավոր է որ դրանք իհարկե լինեն նորմայի շրջանակներում, բայց թվերը տարբեր են լինում։ Ինչով է պայմանավորված։ Նախ պետք է հասկանալ, թե ինչ հետազոտություն է ազդել, որովհետև մենք ունենք հետազոտություններ, որոնք օրվա ընթացքում մի քանի տեղ հանձնելու պարագայում էլ մենք կարող ենք ունենալ տարբեր թվեր, հա։ Դա պայմանավորված է նրանով, որ տվյալ հետազոտությունների համար դա նորմա է։ Օրինակ նույն հետազոտությունն ասեմ, պրոլակտին, նույն հետազոտություններից ասեմ ադրենալին, կախված ցանկացած պայմաններից փոխվել, հա, ինչ արագությամբ ենք, ինչ իրավիճակում ենք հանձնում։ Նույն արյան ընդհանուր հետազոտությունում կարող ենք ունենալ նմանատիպ շեղումներ, օրինակ ֆիզիկական ծանրաբեռնվածությունից հետո շեղումներ կարող ենք ունենալ կամ ուտելուց հետո նմանատիպ, ստրեսից հետո կարող ենք ունենանք որոշակի շեղումներ, այսինքն նմանատիպ շեղումներ կարող են լինեն, բայց մասնավորապես ինֆեկցիաների հետ կապված նմանատիպ շեղումներ չպետք է լինեն։ Նշանակում է, որ մի լաբորատորիա կարող է մի բան այն չի իրականացնել, բայց այստեղ ունենք նաև լաբորատորիաներ, որոնք ունեն որոշակի շեմ։ Այսինքն ունենք օրինակ հետազոտությունների որոշակի շեմք, հա, ասենց ասեմ, օրինակ վերցնենք հեպատիտ B-ի PCR հետազոտություն, հեպատիտ B-ի PCR հետազոտությունը մեկ լաբորատորիայում կա, որ քանակական հետազոտությունը, մեկ լաբորատորիա կա, որ շեմքը ցածր է, մյուսինը ավելի բարձր է, հա, այդ sense ասած նվազագույն շեմքը։ Եթե նվազագույն շեմքը այդ լաբորատորիայի առաջարկած կրիտերիայից ցածր է, բնականաբար տալու է բացական պատասխան։ Դա չի նշանակում, որ լաբորատորիան սխալ է։ Ուղղակի այստեղ նաև պետք է ուշադիր
կլինենք այդ կրիտերիաներին, ամեն դեպքում դրանք այդ պատասխանի մեջ անպայման նշված են լինում։ Դրանից խուսափելու համար կարելի է այդպես անել։ Գուցե սա է պատճառը, որ միշտ օրինակ դինամիկ հսկողության ժամանակ բժիշկները խորհուրդ են տալիս հենց նույն լաբորատորիայում հետազոտվել։ Միանշանակ պետք է ոչ միայն նմանատիպ հետազոտությունները, այլ նաև սոնոգրաֆիկ հետազոտությունները, օրինակ ցանկալի է, որպեսզի նույն մասնագետը իրականացնի եւ նույն տեղում իրականացնեն, որպեսզի նմանատիպ խնդիրներ չունենանք, որովհետեւ իրականում նմանատիպ երևույթներ լինում են։ Մենք շատ լավ գիտենք, որ մեր օրգանիզմը ուզենք թե չուզենք, նա եղանակային պայմաններին է պատասխան տալիս, հա։ Մեկից մոտ շատ, մեկից մոտ քիչ, բայց այնուամենայնիվ լինում են այսպիսի պատասխաններ։ Եվ ամառն էլ, քանի որ միանգամից տաք եղանակ է լինում, ջերմաստիճանի շատ կտրուկ բարձրացում է լինում, օրգանիզմում էլ կարող են հնարավոր փոփոխություններ լինել։ Արդյոք այս սեզոնի համար կան մինիմալ կամ ցանկալի անհրաժեշտ որոշակի հետազոտություններ, լաբորատոր հետազոտություններ, որոնք կարելի է եւ պետք է ամռանը անցկացնել։ Եվ եթե այո, ապա որոնք են դրանք։ Կոնկրետ ամռան հետ կապված նմանատիպ ինչ-որ փաթեթներ չկան, ուղղակի պետք է տվյալ օրգանիզմի համապատասխան, այսպես ասած, հետազոտություններ իրականացվի։ Օրինակ, մարդիկ, ովքեր ունեն սրտանոթային համակարգի հիվանդություններ, ճիշտ կլինի, որ հանձնեն արյան ընդհանուր կոագուլոգրամը, այսինքն այն հետազոտությունները, որոնք իրենց համապատասխանը։ Որպես այդպիսին ամառային սեզոնը այդպես առանձնահատկություն չունի, ընդհանրապես կարելի է հանձնել այն հետազոտությունները, որոնք տվյալ օրգանիզմին անհրաժեշտ են, այսպես ասած, ու այլ բժշկի խորհրդով։ Իսկ տարեկանի մասով իհարկե կան տարեկան չեքափներ, այդ տարեկան չեքափները սահմանված են եւ աշխարհում, այսպես ասած, շատ կիրառելի են։ Յուրաքանչյուր տարիքի համար չեքափը ունի իր բաղադրիչները, in vitro-ն եւս ունի նմանատիպ չեքափներ, համապատասխան իր տարիքներին կարելի է մոտենալ, ծանոթանալ ու տարին 2 գոնե 1 անգամ հանձնել այդ հետազոտությունները։ Շատ լավ, ես ձեզ երբ որ ներկայացրեցի, նաև նշեցի բժիշկ վարակաբան, ուստի աններելի կլիներ ձեզ այստեղից թողնեինք հեռանայիք առանց սեզոնային հնարավոր վարակների մասին խոսելու։ Իհարկե ամեն տարի կարծես թե այս մասին խոսում ենք, բայց ցավոք նաև նկատում ենք, որ ուշացած դեպքեր, ժամանակի կորստով դեպքեր, ցավոք նաև այսպես ժամանակն անցած դեպքեր հաճախ ենք տեսնում, հա։ Ուստի մեկ անգամ եւս այս մասին խոսել, բարձրաձայնել ու հորդորելը վստահ եմ տեղին է, ավելորդ չէ։ Իհարկե նշեցիք համառ ու այս պարագայում մենք առաջնակի մեր մոտ ակտիվանում են սուր աղիքային վարակները։ Ասոցացվում են, չէ՞, սուր աղիքային վարակներ, նշեցիք համառ, տաք, որը հնարավորություն է տալիս, որպեսզի այդ աղիքային վարակները առավել նպաստավոր պայմաններ ունենան զարգացման, տարածման համար, եւ մյուս խումբը, որը էլի շատ կարեւոր է, այստեղ ճանապարհորդային հիվանդություններն են։ Մենք սիրում ենք, որ այս ժամանակահատվածում տեղափոխվում ենք արևադարձային երկրներ, տաք երկրներ, որտեղից իհարկե կարող ենք մեզ հետ բերել տարբեր նվերներ, եթե կարելի է դա նվեր կոչել, եւ Հայաստան մյուս վարակները, որոնք այս ժամանակահատվածում էլի տարածվում են, դրանք տարածողով փոխանցվող վարակներն են, մասնավորապես մոծակներով փոխանցվող, վերջի մի քանի օրվա ընթացքում օրինակ գրանցվեց նորից նեղոսի տենդի մեկ դեպք, այսինքն կարելի արդեն եզրակացնել, չի հեռանում այս տենդը, հա, մեզնից։ Դժվար թե արդեն հեռանա նեղոսի տենդը մեզնից, դա կլինի արդեն մեզ ուղեկցող հիվանդություն, եւ իհարկե մենք սիրում ենք քաղաքից դուրս գնալ, պիկնիկներ իրականացնել եւ այս պարագայում էլ իհարկե պետքա ուշադրություն դարձնել տզերին եւ տզերի միջոցով փոխանցվող վարակներին, մասնավորապես բորելիային, լայմ բորելիոզ կոչվող հիվանդությունը, տզային էնցեֆալիտին, անապլազմոզին, որոնք եւս Հայաստանում օջախներ ունենք եւ այս պարագայում տիզը հեռացնելուց հետո անպայման կամ հետազոտել տիզը կամ միանգամից դիմել բժիշկ վարակաբաններին հետագա հիվանդություններից ու բարդություններից խուսափելու համար։ Իսկ եթե օրինակ այնուամենայնիվ գնացել ենք արևադարձային երկիր, գնացել ենք պիկնիկի, վերադարձել ենք,
Ինչ հնարավոր ախտանիշներ կարող են լինել, որոնք պետք է արդեն ուշադրություն դարձնելու համար պարտադիր լինեն։ Արևադարձային երկրներ գնալու, ինչպես նաև մեր տեղական, այսպես կոչված վարակներից խուսափել վարակների ժամանակ մենք հիմնականում մնում ենք ընդհանուր երևույթներ, սովորաբար բարձր ջերմություն, գլխացավ, թուլություն, փսխումներ, փորլություն, այսինքն ընդհանուր երևույթներ, եւ այս ընդհանուր երևույթները եթե շարունակվում են մի քանի օր, անհապաղ պետք է դիմել բժշկի։ Այստեղ շատ կարևոր է ուշադրություն դարձնել նաև այդ համաճարակաբանական անամնեզին, հա, որովհետև օտար երկիր գնալուց առաջ պետք է ուսումնասիրել տվյալ երկրում ինչ ինֆեկցիաներ են տարածված եւ համապատասխան կանխարգելիչ միջոցառումներ իրականացնել, օրինակ նույն աֆրիկյան երկրներ մեկնելու կամ այլ երկրներ, որտեղ տարածված է մալարիան, դեղեր կան, որոնք ընդունելով հնարավոր է խուսափել մալարիայից, հա, այդ դեղերը պրոֆիլակտիկ դեղեր են, որոնք ընդունում են մինչև տվյալ երկիրը գնալու։ Մենք վերջի շրջանում ունեցանք բերովի դեպքեր մալարիայի եւ խնդիրն այն էր, որ այդ մարդիկ տեղեկացված էին պրոֆիլակտիկայի մասին, իրենց տրվել էր դեղերը, ուղղակի իրենք որոշել են, որ չպետք է խմեն, ավելի ճիշտ խմել էին, բայց վերադառնալուց հետո, ու այդ մարդու մոտ արդեն հիվանդություն զարգացել էր։ Այսինքն նաև ուշադրություն դարձնել այս ամենին։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ ներկայության համար, զրույցի համար, վստահ եմ, որ ստացանք հաղորդում, որը իսկապես ուղղորդող է լինելու եւ նաեւ օգտակար է լինելու։ Շնորհակալություն։ Սիրելի ռադիոլսողներ ու ռադիոդիտողներ, հիշեցնեմ, որ զրուցակիցս in vitro լաբորատորիայի բժշկական մենեջեր, բժիշկ վարակաբան Սևակ Միրաբյանն էր։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, ցտեսություն։